Երևանը որպես ժամանակակից զարգացող մայրաքաղաք օրեցօր հարստանում է նոր ենթակառուցվածքներով։ Դա կայանում է նաև ի շնորհիվ նոր սերնդի ճարտարապետական մտքի, որի նորանոր գաղափարները նոր շունչ ու հմայք են տալիս Երևանին։ Նմանօրինակ փայլուն գաղափար է առաջարկում ճարտարապետ Միրո Ղազարյանը։ Բարձր դիտաշտարակ Երևանի սրտում որպես հայոց բանակի փառքի և հավերժության խորհրդանիշ։ Ճարտարապետն աշխատել է մանրամասն և համալիրի ամբողջական նախագիծ կազմել։ Այս գաղափար ես երկար ժամանակ մտածել եմ իր շուրջ։ Ազատ ժամանակ, որ գտան, որ կարողացամ լավ մշակենք այս ամեն ինչը, որ կարողանամ ձեզ ներկայացնեմ եւ հանրության ներկայացնեմ, այդ միտքը առաջացավ COVID-ի ժամանակ։ Այդ կարճ ժամանակում ես կարողացամ լավ ուսումնասիրեմ Երևանի ռելեֆները։ Մենք ունենք քաղաքում 3 բարձունք, մեկը Նորքի հատվածն է, մյուսը Մոնումենտի հատվածն է, եւ մյուսը Ծիզերնակավերթի հարակից այդ բոլոր տարածքն է, որ իր մեջ, եթե ճիշտ եմ հիշում, մոտ 100 հեկտարի շուրջ է խոսքը գնում։ Այդ Ծիզերնակավերթի այդ ամբողջ հուշահամալերի հատվածը իր մեջ մի հատ փոքրիկ հատված կա, տարանջ հատված առանձին բլուրով, որը հիմա ամայի տարածք է, եւ բարձունքում է գտնվում։ Այսինքն սիմվոլը կարող է լինի այդ հատվածում։ Տարածքը, որտեղ նախատեսվում է կառուցել համալիրը, այժմ ամայի եւ ոչ բարվոք վիճակում գտնվող չօգտագործվող բլուր է, որը կառուցապատման արդյունքում կդառնա կանաչապատ ժամանակակից հարմարություններով հանրային զբոսայգի։ Ընդհանուր ինքը բլուրը վերևից, որ մենք նայում ենք, մեկ կտոր է նայվում, բայց ինքը տարանջատվում է իրականում, որտեղ ինչպես որ բոլորն էլ գնում են, ծաղիկները խոնարում են եւ ատեղում Ծիզերնակավերթ են գնում, Ծիզերնակավերթից հետո աստիճաններով ներքև են իջնում ժողովուրդը։ Ներքև, որ իջնում են, դեմը մի հատ ազատ բլուր կա, որը լրիվ տարանջատված ինչ-որ մի հատված է, բայց այդ ամբողջ տարածքը պատմամշակութային հատված է իրանից ներկայացնում, որը ամենաճիշտ տեղն է, եթե ինչ-որ սիմվոլ է ուզում մշակվի եւ քաղաքին եւ ժողովրդին ծառայի, իր գլխավոր ժամփը կլինում է այս ներքևից, այդ բլուրը ինքը գտնվում է աշթևի վրա, այս երանգյունի հատվածում է ինքը գտնվում, դեպի գագաթ չի գնում, որտեղ այնտեղ պատմամշակութային շինություններ կան, որը չի թույլատրվում իր վրա ինչ-որ շինություն ելնի, մենք իր կողքն ենք նկատի ունեցել, այս հատվածում համարյան գնում է այդ դիտակետը, շինությունը, ինքը բաղկացած է այգին 3 մակարտակից, առաջին մակարտակը անտարածածկ այգինը լինում, երկրորդ մակարտակը արդեն լինում է առահետները, որ ինքը տարբեր մակարտակներում կարողանում է քաղաքին դիտակետներ ունենալ, եւ երրորդը, որ առանձին իր շինությունով բարձրանում է մինչեւ վերև եւ իրան ուղղորդում է մինչեւ այս շենքը, թանգարանային երկրորդ հարկը։ Թանգարան լինելու առաջի 2 հարկը եւ վերևի հարկերը լինելու է ռեստորանը, կաֆեն, եւ մյուս վերևի հարկը ուղղակի ելնելու է դիտակետ թերասայի նման, որը մյուս հարկն էլ էլի ինքը ունի թերաս, բայց ռեստորան եւ կաֆե միասին խառնել։ Իմաստը նայ այղե ծրագրի, որպեսի քաղաք ունենա խորհրդանիշ, այդ խորհրդանիշը ասեմ այնպես, որ ուղղակի հենց այնպես գծված չի, ունի մեր հայկական արժեքներ ունեցող ինչ-որ սիմվոլներից վերցված, հավերժության նշանն է իր մեջ կիրառում շինության մեջ։ Իմ նպատակս նա է եղել, որ բանակի պատվին եւ զինվորի պատվին լինի դա, եւ այդ շինության գագաթն էլ ինքը հավերժության նշանի ձևով է գծված։ Այսինքն ամենանպատակահարմար տեղը, կարծում եմ, ոչ այլն է, քան հենց այստեղ։ Առաջի իր մակարտակը, որ 0 նիշը լինի, այս հատվածն է, որ մենք մոտենում ենք, ինքը հետագայում այս ներքևը լրիվ ծաղիկներով փակված ալնելու, շատ սիրուն կելի միջև մուտքը գնալու, որ դեպի վերևը բարձրանում։ Կարկասային ձևը անենց է մշակված, որպես ծառ, որ ինքը ընդհանուր շինությունը այսպես պահում է։ Մետաղական կոնստրուկցիա է ալնելու ընդհանուր շինությունը, որը ունենալու է 2 թանգարան, առաջի հարկը եւ երկրորդ հարկը, ունենալու է մատ փոքրիկ ինչ-որ սրա, կոնֆրանս, ինչ-որ դահլիճ, որ կարող է ինչ-որ հատուկ միջոցառման համար էլ ինչ-որ բան ներկայացնեն դեպքում։ Կառույցն ունենալու է վերելակներ, որոնք կբարձրացնեն աշտարակ, որտեղից բոլոր կողմերից 360 աստիճանով տեսանելի կլինի Երևանն ամբողջությամբ, եւ այն կծառայի որպես դիտակետ մայրաքաղաքի համար։ Այս հատվածը ելնելու ռեստորանային հատվածը, մյուս հարկը լինելու է ընդհանուր կաֆեն իրա, որ ինչա ծառայելու, իսկ այս մյուս հարկը ընդհանուր լինելու է դեպի բարձրացնելու, որ այս թերասայի հատվածը լինի։ Այս հեծանները ինքը առաստաղից կախված է լինում, որ ինքն էլ իրանից ինչ-որ երկրաչափական լուծումներով շինությունը ելնում է 163 մետր միջև իր գագաթի հատվածը, իսկ շինության հատվածը միջև 136 մետր
մետրա, համ բարձրա, համ համեստի մեջ է, եթե չէ իրականում կարող էինք ավելի բարձրանային, բայց մեր Երևանի համար նման սիմվոլը կարծում եմ այսքանը բավարար է։ Գիշերով մանավանդ ինքը շատ սիրուն կլինի, որտեվ այս վերևի հատվածը, որ լույսերը միանա ու իր ամբողջությամբ կարկասը լուսավորվի, սպեսիֆիկ ոնց որ շինություն նայվի։ Ամեն քաղաք ունի իրան սիմվոլ շենք։ Իհարկե մենք հիմա էլ ունենք սիմվոլիզմ շենքեր Երևանում, բնականաբար կան, բայց դիտ աշտարակ չեն։ Քաղաքին դիմագից են հաղորդում այն ճարտարապետական կառույցները, որոնք դառնում են թե խորհրդանիշ քաղաքացիների համար, եւ թե տուրիստական գրավչության կարևորագույն բաղադրիչ են հանդիսանում։ Երևանն իրապես արժանի է խորհրդանիշ դիտաշտարակ ունենալու։ Քննարկվում է այս ամեն ինչը, հենց հիմա քաղաքապետ առնում ժամանակին նախագահականում աղել է այս ամեն ինչը, պարոն Սարգսյանի ժամանակվանից, Արմեն Սարգսյանի, որը իրանք հավանություն էին տվել այս ծրագրին, բայց ինչ որ պատճառներով, որ բոլորս էլ պարզա պատերազմ եղավ եւ հետո ուրիշ թեմաներ, բնականաբար նմանատիպ ծրագրերը մի քիչ կանգ առավ, բայց հիմա որոշեցի, որ ինչու ոչ, հարություն տեղյակ լինի եւ կրկին նորից ստարտ տանք այս գործին, նորից հանրություն էս ամեն ինչի մասին իմանա։ Խոչընդոտներ էլ կան, այնպես չի, որ ամեն ինչ շատ հալածի ուղի պես է գնում, թե չէ միշտ մեր Երևանը շատ ավելին կծաղկեր եւ մեր հանրապետությունը։ Ավելի շուտ ես այստեղ տեխնիկական խնդիր եմ տեսնում։ Ամեն իշխանություն ցանկություն ունեմ, որ իրանց ժամանակ ճոպանուղի կառուցվի, որը ես առաջարկել էի, լրատվականով ցույց տվեցի ճոպանողու տարբեր առաջարկները, բայց իմը ցույց չտվեցին։ Այդ ճոպանողու հետ կապված օրինակ կարեմ ասեմ, իմ առաջարկս դեր ներդրող ուներ, ամբողջությամբ բանումենտը վերանորոգվում էր, բայց ինչ որ ճակերտային բացադրությունների հիման վրա ոչ իմ ներդրողիս անունը շեշտվավ, ոչ իմ առաջարկս շեշտվավ եւ ասացին ճոպանողու 3 առաջարկ, որը միջև օրս ներդրող չի գտնվել։ Այդ մեկ վարկածն էր, որ ես ասացի, շատ ուզեմ հանրությունը դրա մասին իմանա, որ արդեն կարող էր կառուցվել ու չի կառուցվել։ Իմ ամբողջ արխիվը գտնվում է վարշապետի անձնակազմի մոտ, իրանք էլ էս ամեն ինչից շատ լավ տեղյակ են։ Բավականին անձնավորություններ կան, ես իրանք էլ շատ հարգում եմ, ինձ օգնել են, հարցումներ էլ իրանք էլ լրել են, որ ինչն է խնդիրը, ինչու ասցենց եւ այլն, բայց ցավոք սրտի տեխնիկական բաժնի աշխատողները մենակ նեղ շրջանում իրանց գործերն են կարողանում լավ ժամանակին կատարել։ Իմս, եթե մեկն է այդ 1000-ից, 999-ը իմ նման առաջարկություններ կա, որ տեղ չի հասնում։ Այսինքն ժամանակին կամ ինչ որ գզրոցների մեջ է մնում, կամ ինչ որ ես շատ եմ կարող էս ամեն ինչը բավականին խորանամ ու շատ ավելի ճակետներ բացեմ, բայց հույսով եմ մի օր մեր իշխանությունները եւ մեր հանրությունը հասկանան, ավելի շուտ մեր մասնագետները այդ ոլորտի հասկանան, որ եթե մասնագետ են լինում, պաշտոնակատար անձ են լինում, այդ կամքի ուժ ունենան, որ իրանք բիզնեսով չզբաղվեն։ Այդ ժամանակ մեր հանրապետությունը կծաղկի։ Մեր քաղաքաշինության կոմիտեն շատ երկար ճանապարհ ունի, որ այդ հոգեբանությունը իր մեջ զարգացնի, ես դա կասեմ։